Բարի երեկո բոլորին։ Ես արդեն չգիտեմ, ես չեմ հասցնում արդեն։ Մի քիչ առաջ գալիս ենք պարտադիր պատվաստումների դեմ ակցիայից, մինչև ակցիայի դուրս գալը իմանում ենք, որ ամսի 21-ին պետք է գունագեղ լավ տրամադրություններով, ուրախ տղեկի մի տարին հլը չլրացած արդեն տոնախմբություն անեմ։ Ակցիայից գալիս ենք, մտել են Facebook, հիմա էլ լուրերա ստորագրելը Տիգրանաշենն է տվել։ Մեկը գրում է հաստատի, մեկը գրում է հերքի, ոչ հաստատում կա, ոչ հերքում կա։ Ժողովուրդ, իմ կարծիքով ես ձեզ կվիրավորեմ, եթե ասեմ ոտի հելեք, ինքնասիրություն ունեցեք, գիտակից եղեք։ Ես այն մարդկանց, ով դրա կարիքը ունի, իրանց փոխարեն ամաչում եմ, որտեվ նորմալ մարդուն եթե ամեն օր բզես, ասես գիտակից եղի, թասիբ ունեցի, իմ կարծիքով նորմալ մարդու համար էդ իմ մեռնելիքը։ Ես չեմ ուզում ամեն օր վիրավորեմ մարդկանց ասելով ոտի հելեք, ասելով գիտակից եղեք, անհատականություն եղեք, թասիբ ունեցեք, բայց չասելով հանդերձ ինձ օր-օրի մի վախա տանջում, որը ամեն ժամվա հետ մեծանում է։ Ես այսօր վախում եմ մենակ մի բանից։ Ես չեմ վախում ոչ ադրբեջանցուց, ոչ թուրքից, ոչ իշխանություններից, ես ոչ մի բանից չեմ վախում։ Ես վախում եմ մենակ հիասթափվելուց, ես վախում եմ մենակ ներքուստ կոտրվելուց, կոտրվել ու հիասթափվել այն բանից, որ հասկանաս չէ, մարդիկ կան ու մեծամասնություն, ում հա պտի խնդրես, հուշես, բզես, որ թասիբ ունեցի, ոտի կայնի։ Ախր, ես եթերին էլ պտի չհասներ ամեն ինչ, որ ես այսքանը չհասեի, բայց ես ուզում եմ հասկանամ, ինչ են անում մարդիկ, ես իզուտ որ չանջատվի էլ, ինչ են անում ամեն օր մարդիկ հետևելով ես լուրերին։ Ես չգիտեմ հիմա ինձ ով անայում, բայց յուրաքանչյուրը տասելիքս վերցրեք հենց ձեր վրա։ Մեր, չգիտեմ, ձեռով եք հեռախոսը պահեք, համպյուտրի դեմնեք, մի պահ մեր ձեր մարմնին նայեք, հասկացեք, ձեզ եմ ասում։ Մտար օրինակ Facebook կարդում ես, ստորագրելա Տիգրանաշենը տվելա, ինչ ես այդ պահին զգում ու մտածում, ինչ ես անում։ Ֆռում ես շուտ կողքինիդ, ասում ես արա հալսարան նայ, ես էլ տվեց, հետո ինչ ես անում, ինչ ես ուզում անես։ Ենթագիտակցանդ մեջ դնես, հիմնավորես, արմատավորես, որ մի օր էլ Երևանը տա, ադեկ թողենք կետանք, այն Ամերիկա բարեկամ ունենք, ընկեր ունենք, Ռուսաստան։ Մեր եթե տենց եք մտածում, այդքանից հետո էլ հարց տվեք, էլ ինքներդ ձեզ։ Կապ չունի ձեր տատեր ու պապերը կենդանի են, թե չէ, բայց չեք ամաչում ձեր տատուց ու պապուց։ Մի գրամ գոնե ամոթ չկա ձեր մեծացող երեխու առաջ, պատասխանատվություն, ուզում եք քեֆանեք, ուզում եք ուտեք, խմեք, ես էլ եմ ուզում։ Եկեք սաղ չարիքը վերացնենք, համահայկական քեֆանենք, կործարածը վերադարձնենք, համահայկական տոնախմբություն անենք, բայց ոչ թե սաղ կործնելով,
մեծամասնության գլուխը կախ, այդանք ամսի 21-ին գունագեղ տոնախմբության, ինչներիդ վրա, անտեսելով ու չզգալով հայի ցավը, դու որպես հայ քեզ հարգում ես, ես ես խոսքս բաբշը չի վերաբերվում են զանգվածին, են բիո աղպին, որ ես մի անգամից պտի մտնի ասի բանա, ուզում եք բան փոխվի, ուրեմ, առանց կոմենտներ ու նամակներ եմ ստանում, տենում, մեկը գրելա պարա, պեկ մնացը, յանի որ ակցիա եք անում բան, չէ, այ ուղթ, պարապ մնայիք, հոպես քեզ մի բան կպատասխանեի, ես ենքան զբաղված եմ, որ դաժը քեզ պատասխանելու ժամանակ չունեմ, ուսենց ենքան են գրում, մեկը գրելա սաղ աշխարնա տենց, խիկ դուք հել է կորոնային է, բանին դեմ, հողերի հարցով հել եք, այնա լուրեր ավարում, որ հողերը տվելա, որ մեկը տա հելում էդ գրողներից, մեկը Ռուսաստան պարկած թքումը պատալոգին, թուկը ծորումը դեմքին, լոգ շպարապ լրվելա, գրելա այս լույսի բանակը լրիվ ապսուրդը, խի, տիրուտ մերը, խի, որ ոչ մի քաղաքական պապա չունենք, մենք դաժը հովանավոր չունենք, արա, լույսի բանակում, ով գրանցվել է ամեն մեկը իրա ջեպից, իրա ունեցածի չապով, ով ինչը կարում, ոնց կարում, հասցնում անում ենք, որտև սաղս ուղակի պատրիոտ հայ ենք, դրա ինչն է ապսուրդ, այ ուրու գլուխ, բա ինչ էիք ուզում, ոնց է իր պատկերացնում, անպայման մեկի պրոյեկտը պտի լինեինք, չնայած լիքը ուրիշ հաստա գլուխներ էլ, ինչ ասես, ում ասես, կպցրին մեզ, մեկ ասում է Քոչարանի մարդիկ են, են մեկ ասում է սրանք դաշնակ են, ենի վաբշի ասում է Սորոսական են, մեկը մասոնական են, արա մենք հայկական ենք, պրոստը հայկական, պրոստը հայ ենք, հայ, ովի տարբերություն լիքը հայի, ունի կամքի ուշ հրաժարվի ցանկացած վախից, ունի ինքնասիրություն, ունի համառություն, նպատակասլացություն, սրտում ունի ցավ, յուրաքանչյուր հայի համար, դաժե այդ ուռու գլուխի համար, որտև ես ցավում եմ, որ իմ ազգակիցը կարա դատարկա գլուխ դեբիլ լինի, որ մի հատ էլ զուտ հայ մարդու շահերից գաղափարախոսություն կազմես, ինքդ պատրաստ լինես իրա փոխարեն ամեն կրակ քո վրա վեկալելու, ինքը մտնի գրի, եսի ապսուրդը, ոնց կարա սենց բան լինի, հեքիաթներա, որ խոսում ես հայքը վերադարձնելուց, ասում է հեքիաթը, բայց որ եղած երկիրը կտոր-կտոր տալիս են, էտի հեքիաթ չի, то есть են ինչ իվնաս մեզը, ի օգուտ մեր թշնամուն, այդ մեր թշնամու համար հեքիաթ չի, իրականությունը, որտև քոպես ուռու գլուխները լիքն են, բայց երբ որ մենք ենք ձգտում նույնը անելու, էդի հեքիաթը, ու դու դրա մասին դաժը բարձրաձայնում ես, ու դու իրականում որտեղ ես, դաժը Հայաստանում էլ չես, մի հատ 24 ժամ նվիրի, արի կողքը սեղի, կողքը սեղի տես, ոնց ալում չքնել, ոնց ալում վիզ դնել, առանց մի գրամ շահի, ոնց ալնում ուղակի հայ մարդ ըլնելը, հլը տենամ էլի տանց կխոսաս, մեկը Ամերիկա, մեկը Ռուսաստան, մեկը Եվրոպա, շոքին կանդիցաներով, ծրտին պեջի մոտ, կայվոտ նստաց են, են մեկ ասում ես հրանց պտի գյուլ է ես, բանը, խորդներ են տալի, բայց ինքը որդի է, ինքը պլյաժում է, սրան պտի սենց անես, նրան պտի նենց անես, բա եկեք արեք, եկեք արեք, յուրականչուր հայան նպաստ գործ անողի կողքը կանգնած եմ,
վտանգ ունես վրդ էդ կվեկալեմ իմ վրա։ Բարի արա, եթե չէ հերիքա մեծ-մեծ փրթեք։ Մեկ էլ են ֆինտի պերսովի պրիչոսկեքով գյադեքը, որ կոմպիցեյան չեն էթում, մտնում ինչ ասես գրում են։ Ինչ եք պայքարում, ձեզ դրել եք ռեմբոյի տեղ, ես իմ ինչեր են գրում։ Ես մի բան կասեմ, ես կշարունակեմ չցանկանալ ձեզ վիրավորել ամեն անգամ ասելով թասիբ ունեցեք։ Ես կշարունակեմ չցանկանալ ամեն անգամ ձեզ վիրավորել ասելով գիտակից եղեք։ Բայց այդի չցանկանալով հանդերձ ես ձեզ ասում եմ, գիտակից եղեք, թասիբ ունեցեք ու պատասխանատվություն ձեր պապերի ու տատերի առաջ, առավելապես ձեր մեր բոլորիս նոր աճող սերնդի առաջ։ Ես չեմ պատկերացնում նենց տեսակ հայի, որ կարա ամսի 21-ին հելնի գունագեղ տոնախմբության։ Ես չեմ կարա այդ գունագեղ տոնախմբություն կազմակերպողներից մինչև դրան մասնակցողների մեջ թշնամի չտենամ։ Ես չեմ կարա երրաբլուրում պարկած տղեկի հիշատակը չհարգողների մեջ հայտենամ ազգակից։ Են հայը, որը չի զգում է ցավ ու կարա դաժե մի տարին չլրացած արդեն գունագեղ տոնախմբությունների մասին մտածի, ենի թուրք էլ չի։ Դրանք սաղ պրիմատ են, պրիմատ, ամեոբա, ուտեն էթան զուգարան քնեն, ուտեն էթան զուգարան քնեն։ Գինու փառատոն լինի ձրի, դարմայատիպես լցվեն, տեղ եթալու շորերը հակնեն, սրաները մոտ կուրաժի տլնեն, աղջկեքի մոտ գլուխ գովան, որ կյանքում զենքը չեն բռնել, դե թքած սահմանների վրա, ես ուժեղ տղա եմ, Ջորջո Արմանի ականջող եմ հագնում, գինին մատիկներս կանացիորեն բաժակը բռնած ըմպում եմ, մաչո եմ, չմո եմ, հրա ով եք դուք վաբշե։ Արդյոք դուք իրավունք ունեք հայկական հողի վրա վայելչանք ապրել, հայկական հողի վրա վայելչանք իրականում ապրելու իրավունք ունեցողի հետ հավասար, նույն օդը շնչելու իրավունք դուք չունեք։ Երբ որ օրը գա, երբ որ ես այդ իրավասությունը ունենամ, ես համոզվում մի բանով, որ մեզ ոչ թե իշխանափոխությունն է պետք, էդ էլ է պետք, բայց մեզ ժողովրդը փոխություն էլ է պետք, ու ձեր նման բիո աղբը առաջինն է աքսորվելու իմ երկրից, իմ տնից։ Դուք լցվել եք իմ տան մեջ ու պրոստը տհաճ ձևի խանգարում եք։ Ես կոչ եմ անում յուրաքանչյուր գիտակից թասիբով հային անհատականությանը։ Նրանց չեմ դիմում, ովքեր կարան մի բան տուֆտեն, ասես ինչ ասիր, ասի դի հասարակական կարծիքը։ Մարդ, ով իրան չի համարում անհատականություն, դրանց չեմ դիմում։ Դիմում եմ մարդկանց, ովքեր տիեզերքի առաջ, կյանքում, իր ընտանիքի առաջ, իր պատմության առաջ կայացած պատասխանատու մարդը։ Ամեն կերպ խանգարեք որևիցե տոնախմբություն, որը անարգում է մեր զոհերի հիշատակը, այլապես մեզ էլ դրանց հետ միասին հասնում է այն, ինչ ունենք։ Ես խնդրում եմ, մի վախեցեք, չվախենալը ինչ-որ աճպարարական հնարք չի, որ ես ձեզ ձև սովորացնեմ, ուղղակի մի վախեցեք։ Ձեզ թո չթվա, որ ես երկաթից եմ, ձեզ թո չթվա, որ ես ինչ-որ ամպլուայի մեջ եմ, կորպուս կային շրջապատող ահավոր ուժեղ պաշտպանիչ, այն ինչից վախում եք, այդ նույն վնասները կարան լինեն իմ հետ էլ։ Հիմա ինչ անենք, սաղս վախենանք, նստենք ու ինչ։
Եկեք այդ դեպքում չհելեն գորանք, դեմենք սրան, դեմենք նրան։ Պրոստ ամեն մեկս մեր Facebook-ի կամ չգիտեմ որտեղ ով կա ստատուս գրենք, թո տենց մնա։ Մենք կողմ ենք բռնաբարմանը։ Ու պարզ ճակատով նայենք մեր երեխեքի աչքերի մեջ։ Հիմա հասկանում եք ամենաշատը ես ինչից եմ վախում։ Որ ես չհամոզվեմ, որ իրականում մենք հենց դրան էլ արժանի ենք։ Հիշեք միշտ, նրանք ումից դուք վախում եք, ձեր միասնությունից վախում են հարյուրապատիկ ավելի շատ։ Գնահատեք այն, ինչ դուք կաք, իսկ դուք առանձին, ունիկալ մեծ ուժ եք, յուրաքանչյուրդ, դաժեն ուռու գլուխը, ում մասին մի քիչ առաջ խոսում էի։ Պրոստ ինքը չի հասկանում այդքան, ինքը չի կարում հասկանա, դրա մորել ուռու գլուխը իրան ասում։ Դատարկա գլուխ, հաստա գլուխ, գյադը։ Այդ ասում եմ հիմա, այն ինչ դուք անում եք այսօր, վաղը կարակ դրա պատասխանատվությունը չկրեք, այնքանով, ինչքանով որ դուք փոխվել եք, մեզնից ոչ մեկ հենց հիմա, այնքան խելացի չի, ինչքան կլինի մյուս տարի այս վաղ, ամեն տարվա այդ մարդը փոխվում է, ու այդ նույն ուռու գլուխը, եթե հիմա ուռու գլուխը, ինքը կարա ճիշտ ձևով իր գիտակցությունը զարգացնի, ու մյուս տարի այսօր իմ հետ համաձայնվի, որ անցած տարի այս վաղ ինքը դատարկա գլուխ գյադա էր, բայց մերվել դրա հետ, որ դու դատարկա գլուխս ու տենց էլ ապրես ու պայքարես այդ կերպարիդ համար, այդ քեզ կբերի շատ ցավոտ պատմությունների։ Դուք վախում եք հայտարարել գործադուլ, դուք վախում եք դուրս գաք փողոց, լիքը մարդ վախում է դաժե լայքի, այն ինչ իրա սրտով է։ Ես ինձ երկար կարամ խոսամ, բայց ինձ թվում է էտելա ձեզ վիրավորում, որտև երկար ու մարամասը երկար ու շարունակական նույն բանը նորմալ մարդում բացատրել է, այդ վիրավորում է իրա գիտակցությունը։ Մի թույլ տվեք, որ ես առիթ ունենամ վիրավորեմ ձեր գիտակցությունը մենակ նրանով, որ անընդհատ կրկնեմ, թասիբ ունեցեք, գիտակից եղեք, մի վախեցեք, դուս եկեք դուրս։ Եթե վախում եք մահանալուց, այդ ամենասարսափելին եմ ասում, հլը տուգան վել, դատ վել, գործից դուս գալ, դրանք հլը մի կոմ, ամենասարսափելին ինչը կարա ձեր համար լինի։ Ես ձեզ ասեմ, որ ավելի լավը մահանակ, բայց կանգնած, քան վաբշե ձեր գոյությունը պաշտպանեք սողալով սրանարա թքածի մեջ ու սրանարա քմծի ծաղների ներքո։ Մեր տատերն ու պապերը այդ չեն սպասեն մեզնից։ Մեր կերտվող պատմությունը, որը կերտում ենք հենց ինքներս, արժանի չի դրան։ Այդ շարունակությունը չի արժանի այն պատմությանը, որը մենք միշտ ունեցել ենք շատ շատ վաղուց։ Հանեք ձեր մեջից այդ մտածելակերպը, ռուսը չլնի, ով լնի, դու եղի, դու ես քո գլխի տերը։ Մեզ շատ վաղուցվանից ու մարամասն տենց մտածված սկսել են ներարկել, որ հայը ու Հայաստանը պտի միշտ պապա ունենա, պտի միշտ մեկ իրա գլխին ըլնի, միշտ պտի գլխին տա։ Այդ որ միասնական ըլնենք, նման բան նպատակով ներարկողների գլխին ենքան կտանք, կյանքը նենց կտա դրանց գլխին, բայց մենք չենք կարում միասնական ըլնենք։ Այսօր ընդամենը պարտադիր պատվաստման դեմ անում ենք ակցիա, մինչև անելը հլը ես անձամբ հրավիրում եմ մարդկանց, նամակները մնում են անպատասխան, բայց օձ խուզողի նման այսօր հելնում ու իրանք են առանձին այդ ակցիան անցկացնում։ Խի օձ խուզողի, որտեղ օձին խուզել պետք չի, բեկալում են օձին ու խուզում են, յանի տեսեք գործ են դա։
Չէ, դուք եկել եք ոչ խար խուզեք, որ իրոք գործ լինի։ Ոչ թե արդեն գունավոր թութակին ներկեք։ Հիմա էլ ես լուրը։ Հիմա էլ նորությունները։ Տիգրանաշենը տվել, ես ինչ արել։ Ազգ ոտի էլ, ազգ ամոթը։ Զարթնեք, խելքի եկեք, թարմացեք, սթափվեք, դուք ուժեղ եք, դուք իրականում շատ ուժեղ եք, դուք ունեք մեծ պոտենցիալ, մտքի, ֆիզիկական ուժի կառուցելու ու պատմություն կերտելու։ Ես հորդորում եմ, կոչ եմ անում, պահանջում եմ, խնդրում եմ, խորհուրդ եմ տալի։ Խելքի եկեք, զարթնեք, մի ալարեք, տանջեք ձեզ, նեղություն տվեք ձեզ լեն օրերի խաթեր։ Մինչև դուք ինքներդ ձեզ նեղություն չտաք, լեն օր երբեք չեք տենա։ Անտարբերությունը դա ևս դավաճանությունն է։ Ոչ մի առումով դավաճան մի եղեք։ Ամսի 9-ին մենք նորից դուրս ենք գալու մեր նույն պայքարին, մինչև մյուս մնացած ամեն ինչը ճշտվի։ Մի ալարեք, մի վախեցեք, մի ամաչեք, եղեք ու մնացեք հայ կանգուն գիտակից ու ինքնասեր։ Պրոստը կանգնեք մեր կողքը, ոչ մի բան մի արեք, եկեք կանգնեք, հետ կարա կանգնեք, թե դրա ժամանակն էլ չունեք, թե այդ ժամին սերիալ ունեք նայելու, թե գործից հանգարդ շուտ դուրս չգաք, այն գործից, որտեղի գործատուն ձեզ ստիպում է պատվաստվել, որտեղ թքած ունի ձեր ու ձեր ընտանիքների վրա։ Իրան հետաքրքրում է մենակ իրա փողը, իրա շահույթը, իրա բիզնեսը։ Ես չգիտեմ, ավելացնելու բան չունեմ։ Պրոստ ինչքան վատ լուր կարդում եք, մի կարդացեք ու փոխանցեք ձեր կողքինին, տեսար ինչ է եղել։ Մետ մինչև փոխանցելը մարսի, ինքդ քո մեջ մտածի, դու ինչ կարաս անես, ու արա, ու հերիքա ինձ հարցնեք, այս երկրի վիճակը ինչ հալնելու, իսկ դուք ինչ եք անում, ինչ պտի լինի։ Եթե ինձ եք հարցնում, որտև ես գոնե մի բան անում եմ, մի հարցրեք, եկեք կանգնեք կողքս։ Բա ինչ հալնելու, ես շատ գիտեմ ինչ հալնելու, ձեր անտարբերների նմանների պատճառով շատ վատ ալնելու։ Օրվա բարի ժամ բոլորիդ, լավ է։